Вохчунь. Вохчунь. Ну, мен квяшникам повота. Дурсен кекел бензин лыцнылю, ире каур ярасын драма милитры. Эсор амси. 20 Mayıs'ı. Artın 20 mı? Hayır. Çursan stas. Tasyot astı can. Karva tasyot. Çe tasyottır. Tasyottır. Bet kavuştuk karara yetel neyin ki yekpayr kavak nöral. Milan'ı yet. Çe? Ha Milan'ım şat elan zövnere. Լոնդոնում մի անգամ եկավ, վեներիք շատ կարճատ էր, իսկ Միլանում բայց դու հիշում ես, որ մի անգամ կարդացինք, որ Լոնդոնի անունն է դուրս եկել Միլանում. Դե հա, դե Շերլոք Հոլմսը բան սա. Իրականում տարեկան ավելի շատ է հարմարում. Հա, դե Միլանում Շերլոք Հոլմս չկա. Դումանն է Ալբիոն, ասում եմ, չէ՞։ Չնայած դումանը չի ոչ մի մարախուղ, այսինքն մի խոսքը մարդու աշկը դուզ գա, անունը դուզ չգա։ Բայց լավ է, նայի երեք։ Բնենք շոք էր մի մոմենտ։ Չնայց այս ենց ամպոմած է, որ շոք։ Ես եմ զգացի։ Շորերը կախեցի, կեր ժամիկ չորացավ։ Մի քիչ էլ քամի փչեց, շատ չորացավ։ Իսկ անձրևը որ եկավ, մի անգամից 10 աստիճան իջավ։ Հա, լավ ծրտեց։ Փրկեց, էլ։ Հիմա սաս ենք գնում։ Հա, սաս գնանք հետո։ Սորվա անձրևը բոլորովին երեկվա անձրևի նման չի։ Երեկեն ինչ սելավ էր։ Իսկ այսօր մաղում են աշնանային անձրևի պես։ Դե երեկվանն էլ էլի սենց սկսվեց։ Մեկ էլ կայծակ ես ինչ Իսահակյան փողոց, աշկից ընդեղ մեկը դուրս եկավ ու այդ։ Այստեղ չէ՞ տեղ կա։ Այո։ Ինչի լավ մեջ տեղը։ Եախ ես ինչ կեղտոտ փողոց ան այդ։ Հա։ Ընկինոյն ոնց էր ասում, եախ ես ինչ կեղտոտ պաջես դա։ Բայց ինչ լավ ինչ որ բուրմունք ա գալ էսով ա։ Հա։ Այո։ Բայց մեկը որ տեսանք շատ փոքր էին ծաղիկները, սրանք մեծ են։ Տեսան մտորբեր։ Մարդիկ էլ են լինում փոքր եւ մեծ։ Ես ինչ կա նա, երեկվա իրերի քամուց է թափվել տերևները։ Փարիզ, հեսա Փարիզը էիր ուզում գնա իրանայդ։ Եվրոպա։ Ոբշիմ, ոչ մի տեղ պետ չի գնալ, ամեն ինչը ունենք ստեղ։ Այո։ Դաժե բելաջը ունենք։ Այդ բելաջըն ասում եմ անգամ իտալացիներ էին եկել, սարսափելի ուրախացել էին։ Պարզվեց այդ բելաջը քաղաքից էին։ Դա ինչ որ ոնց որ թե փոքր քաղաք է, թե չգիտեմ ոչ։ Ասել էին էս ընդերից եք դուք թե ինչ։ Ասել էին չէ, վախեք այդ անունը դրե։ Մերոնք կարքին մի բան չէին կարող չպատասխանեին խենդերը։ Արմեն, ես էլ հիշեցի, որ դու մի անգամ ինչ խանութ էր էլի իտալական, որ տերը ասեց, այս անգամ տղայիս հետ գնացի, ահագին բան տեսա Ռոմում։ Հիշում ես? Շատ աղոտ։ Չէ, չեմ հիշում։ Այսինքն այդքան գնում է, ոչինչ չէ տեսնում։ Դե գնում են ապրանք առնում են, հետ են գալիս, ոչ ման են գալիս, ոչ ման։ Այդ էս ասում։ Կոլիզիեին էր տեսել, շատ գող էր։ Կոլոսեո։ Են որտեղ էր մի հատ փողոց կար, բիրիկնոց էր սա։
չինական ապրանքներ էին։ Բարսելոնայում էի։ Բարսելոնայում էի։ Այս ինչ են, արե, անայ, դες ոնց ես գնալու։ Ես ինա տերորիզմ ա կոչվում։ Մի հոգին էլ նայեք սախ փողոցը ինչ ա արել։ Այդ մի վաղ ծիծաղում էի, ասում էի Սուրբ Բալգարկա բան, բայց հիմա էլ ծիծաղը չի գալի։ Ասում ա Հոպար ջան ինձ մի ասա, ղեկավարս կգա իրան ասա։ Մտամ էսա պտի գա։ Ասում եմ կողքից մեկին կանգնացա, թող ջուր բզզնի։ Շշից են, պլաստիկ, ոչ մի բարդման չկա այդտեղ էլ։ Ասում եմ հիմա մի հոգու էլ դրա համար աշխատավար ստանք։ Աշխատավար չեն ուզում տան։ Ինչքան քաղաքում մարդիկ շատանում են, մեծանում են, այնքան սենց բաները դառնում են արդեն անթույլատրելի, էլի։ Այս շաբաթ օրը սրանով է, լավ որ մեքենայի կանգնելը առանձնապես պրոբլեմ չի լինում։ Այս այդ հետևանքն է, որ սովետը հենց քանդվեց, սեփականացրեցին, ու ամեն մեկը իրան համարում էր մասնագետ, սենց էլ գործ են արել։ Լավ թե լավ, այդ սովետի վաղթի չոր նարմացիվներ կային։ Ինչոր հայտնի բաներ կային էլի, որ էլեմենտար սխալներ չանես, եթե հետևես այդ նորմաներին։ Միհատ։ Չէ, արի։ Նկարում ես։ Գնացինք անայդ։ Վերոնան։ Ես քեզ զանգարում եմ, ասում եմ, իրեն անջատված է, հա։ Ահա, առավոտը զանգ տվեցին, անջատեցի։ Լավ տեսակ։ Ես Վերոնան ոչ մի ձևի չի վերջանում, հա։ Վերանորոգում։ Այս նայել ենք Արաքսատ Դանելյան սեփականատեր։ Այն Բալգարկայի շեֆը չեկավ։ Ինչի՞ էր պետք որ։ Ես գնացի ասեցի, ասում ա, ես ինչ անեմ, ասում ա, շեֆին ասում, ասի համարը դուր զանգտամ ասում, ասում ա, հեսա գալու ա։ Այսինքն բողոքեցիք փոշին, հա։ Դե ասացի ջուր բզածրա գոնը, գոնե ինչ կպատասխանեի դու դրան։
Կասեի շնորհակալություն խորհրդի համար։ Չէ։ Ասացել եմ մի հոգի էլ պահենք, որ ջուր բզացնի։ Ես մեր մեքենան արի դնեցա։ Դնենք։ Զլավունիկա։ Գնացինք։ Այն Ֆենիքս գրախանութ մի տեղ էլ տեսանք վերջերս։ Կարո՞ղ ես հիշես։ Չէ, չեմ հիշում որտեղ։ Կարծեմ Կորյունի վրա էր։ Հա՞։ Հա։ Դե լավ, գնանք ուրիշտեղ, ստեղ։ Ճիշտ է, տեղը շատ լավն է, բայց այնքան լավ ենք կանգնել, չէ՞, ափսոս է։ Բայց այսօր շաբաթը հեշտ կլինի։ Վայ, անա էստեղ։ Մենք մենակ վերև կարանք վարձանանք, պետք է շրջադարձվեի, դես խաղացի։ Այստեղ չես կարող արդեն։ Չէ, արդեն համնեղը, համ փոցկիցը սկսեց։ Լավ, գնանք Աբովյանով։ Կորյունով հետ գանք։ Ասել Աբովյանը։ Այդ քամի սկսվեց էլի տես։ Բժշկական ինստիտուտը։ Այսօր դասեր չկան, հա, շաբաթօրը։ Ոչ։ Մեր ժամանակ կար, չէ՞, այդ շաբաթօրը դասեր։ Չէ։ Կորյուն փողոցը։ Մեր ժամանակը ինչ-որ ժամանակավոր, չգիտեմ ինչ, որ տեղափոխում էին, ձմեռը երկարացնում էին, այդ ժամանակ մի քանի շապատորն էին լրացնում։ Հենց բարդ բան էր, հա՞։ Այո, հա։ Այդ չեմ նշում։ Այդ սովետի վաղթ ես հիշում եմ, ինչ-որ թե Ամերիկայի ձայններ ասում, թե Ամերիկա ժորնալում էի կարդացել, որ իրանք ասում էին, մի 15-20 տարի հետո կլինի 4 օրյա աշխատանքային օր ու ընդհանրապես ամեն ինչը գնում է նրան, որ մարդիկ սկսելու են շատ ավելի քիչ աշխատել, շատ ավելի էֆեկտիվ եւ այլն։ Ford-ի գործարանում մտամ արդեն սկսել են 4-ից բաներ էր։ Բարձրաց կոմունիզմի նման իլյուզիաներ էր։ Հա, հաշտորեն հա։ Հեծ չէին պատկերացնում, ինձ թվում է հիմա շատ ավելի շատ են աշխատում մարդիկ։ Հիմա շաբաթ, կիրակի սախանութները բան բաց են, չէ՞, ոչ միայն մատերիային, այլ ոնց են ասում, պրոմտավարը հայերեն ոնց է։ Պարենային։ Չէ, պարենային։ Դե չէ, չէ։ Պարենային է բանն է, ну, бакалея, бан, это пареная. Ага. Да, в общем, или матеркнери хет капаца. Что срочинг? Ускулян. Пионер палат. Тец карча, ավելի. Գիտեմ ընդեղ ինչ-որ ուրիշ բաներ ա գրած։ Ասել Աբովյան, ես Մոսկովյան կանիցին ա պետշումը։ Սարյան։ Սարյանի վրա է, թե Մոսկովյանի։ Հա, Սարյանը արդեն կարոտել եմ։ Իրեք կեսօր չես տեսել, հա։ Ես արդեն երրորդ օրը կստացվի նույն տեղն ենք գնում։ Ահա, ինչ անենք։ Բատունը, որ ելնում ենք միշտ նույն տեղը։ Ինչ է, քամին աշխուժացով։ Այո։ Ինչ, բայց գեղեցիկա չէ ծառերը ասած կամուտը։ Մեր մոտ ոնց որ անգլական հաղորդում ունի, չէ՞։ Եղանակից ենք խոսում անընդհատ։ Դե դա էլ է Երևանը, բայց վարտերը ինչ լավ են ժամերը։ Վայ, ինչ սիրուն է, ափսոս։ Դա մի տեղ ունի կանգնեմ։ Ձերքը տուր, մինչև գնա, արդեն գնացում եմ։ Դալա ես քշել եմ զբաղվում։ Չէ։ Ինչու մեկը գնում էր։ Ցինը էստեղ
Ստեր կանգարը։ Իսկ ես այս է կանգարը։ Ֆրանսիայի հրապարակ, Ֆրանսիայի։ Էն ինչ աշխուժություն է։ Ֆիլհարմոնիայում։ Ես ինչ ոտն եմ ես շանջատում։ Ոյ, սիրտս ինձա ցավում, որ անցնում ենք ու ձեները չկան Գևորգի գիտարին։ Արցախի դրոշն է, ես նկարիչի կողքը, ես ինչ որ, դեք ես բանի։ Բա ինչու՞։ Բայց չի գիտեմ, ինչի համար։ Ինդեղը տեղ կարի ապսում։ Դե պարզը, որ փողոցը փագելու տեղ կլինում այդ։ Ես այդ նվերը էլ ոչ մի տեղ չկա կանգնելու։ Այսօր ամսի քանի՞ս նա։ Ահա, երևի Շարլի ծնունդի կապակցությամբ։ 22-ը գրացան այդ Շարլի ծնունդը։ Բայց ինչի՞ ու կանգնես։ Դե մի րոպեով կանգնում եմ։ Իսկ ներքևից կարելի էր հետո քիրը։ Ատի պարզըն չէ ինչ եղել։ Նա եգորդի մեզ ոնց որ, Սարյան ապետ։ Ապետ են ու Սարյան ապետ շուտ է։ Չէ, ապշի ուտ է։ Թեքրենք տերան։ Դա ծաղիկներն բոլոր տեղերը։ Արաբի լիճը, անդարդ, կուր։ Այո, գեղեցիկ, ստեղ չէ իրզում կանգնել։ Ստեղ չի կարելի, տաքսիների համար։ Իսկ մենք… Տաքսի ենք։ Չէ, մի անգամ չուտ կանգնել ենք, եկավ ես շտեղ։ Է, վարդավարի օրն էր։ Անայ, դարդին քաղաքում ենքան ծաղիկա, որ ինձ թվում է կարելի չի զարմանալ։ Զարմանալ չի, բայց հիանալ չի արդեն։ Մեն տղան է անը վագում, բայց չկարող ոնց որ տղան վագում։ Ինքն էր, ես տեսեմ։ Բայց ստեղ էլ կարող է արգելեն մեզ։ Կարող է։ Դուրս գալ Պրոսպեկտ։ Գնանք, գնանք։ Տես Թումանյանը վերևը լրիվ դատարկ է։ Դա ինչ որ կասկածելի է։ Գնաս էդ ինչ է եղա։ Հանրահավաք չեն հաստատ։ Ուղ չի կարելի գնալ էստեղ։ Դե ես արդեն այս շարքում եմ կանգնել։ Ոքես հետաքիր չէ ֆիլհարմոնիայում ինչ որ։ Դեղին ծաղիկներին բոլոր խաչմերուկիներին, անկյուններին։ Փոխել են։ Ես ինչ տեղա դնաս։ Իստեղ կարելի է կանգնել։ Չէ գիտեմ, հնեն արդեն։ Այնքան եմ վախացրեմ, որ ոչ մի տեղ չի ուզում կանգնել։ Կարմիր գիծ չկա ամեն դեպս։ Բայց այնտեղ նշան կար չկար չեմ անում։ Սա մեքենաներ են կանգնած։ Այստեղ կանգար ոնց արքեր ոնց որ։ Հա։ Ներսից, դրսից չէր երևում որտեղ։ Դե գնանք բարձանանք, տենանք ինչ է կատարվում։ Ահա,
ինչ հետաքրքրասերս։ Հատուկ եկանք ստեղ, որ նայենք ինչ աստեղ կատարվում։ Են յասաման է նայդ։ Ոնց է թե, հա։ Չէ, յասաման։ Գույնը յասամանի, բայց ինքը։ Եվ որ ասում ես ձմերվա կեսին ինչ կկու։ Չէ, հեչ յասաման չի։ Բայց նայ լավն է, սա էլ բարդագույնն է։ Ծովափում էր սենց բան Բաքու մաճում։ Այսրում Ալբերտ Վիկտորիայի Թանգարանի ծաղիկներից, չէ՞։ Եկեք նմանը։ Ածիների տարբեր գույների նմանա, չէ՞։ Հա, ուղղակի սա այդպես ճող չի, էլի։ Փոքր ավելի, այ նա տես են թփի վրա տարբեր գույներ են։ Հա։ Դելը թող մեծանան, կարող է լավ բան ստացվի։ Ես ուզում եմ Ալբերտ Վիկտորիային հասնենք։ Ինչա։ Ուզում եմ հասնենք Ալբերտ Վիկտորիային։ Լավ թանգարան է շատ։ Այդտեղ անվճար էր անետ։ Ամբողջ պետական բաները, ուզենները, թանգարանները, բոլորը անվճար էր Լոնդոնում։ Հետ գիտեմ, Ալբերտ Վիկտորան ունդրից։ Հա, նա էլ էր։ Հա։ Այս քամի է, գիտես, կարող է աղմուկ լինի մեջը։ Այս մեկը պաշտպան չունի այս միկրոֆոնը քամուց։ Հələ աֆիշաները մի հատ նայ, անայ, ամսի 20-ին ինչ կա։ Ույ, դժվար բան ես ասում, ես տեղից ընդեղ չալ ես անսի մեծ հունիսի։ Ես ժողովրդին հարցրա։ Կեզ ա հետաքի, դու էր հարցրա։ Ես ամայ չում։ Բարև ձեզ, ես ինչ միջով սարում, հա։ Չգիտեմ, ինչ էր տոմսերով։ Տեղյակ շեք, հա։ Ուղղակի նստած էի հաստատ։ Բայց լավ ասեց, ինչ որ տոմսերով գալիս են։ Չեք ասի ինչ միջոցառում է, մեզանից բոլորը թաքցնում են։ Չէ, թաքցնելու բան չկա։ Արմանիկ նվագախումբը, ինչ որ հոլիվուդյան ֆիլմերի բանը, երգերը, սաունդտրեքը պետք է նվագեն։ Մեր հայկական ֆիլհարմոնիկն է, հա։ Ֆիլհարմոնիկն է։ Ասում են լավն է։ Դե հոլիվուդյան բաները լավ կլինի։ Շնորհակալություն շատ։ Բայց կա ասենց շուտ հետաքրքիր ժամը։ Հոլիվուդյան սաղ քո սիրած բաները կլինի անհետ։ Առ, մենք Սիրինադը Ալիսայի ու Մարգարիտիչկայի հետ։ Էլի այդ նույն ծրագիրն է։ Եհ։ Կարող ենք եղել ենք 4-ով, ես դու։
Ալիսան Վարդանյանի ինչ-որը տենց երաժշտությունները ֆիլմերից։ Այս ինչ չեմ հիշում։ Դե պահուց է, դա պահուց է։ Գլեն Միլեր բան շախտային։ Դա 3 տարի առաջ կար։ Այո։ Բայց ինչ է փակե ճանապարհը, ես էլ չեմ կարող հասկանալ։ Հա, այդ մնաց անհասկանալի, չէ։ Հա, անհասկանալի մնաց։ Այդ գնանք ենց իրանցից արձնենք ես բաներից։ Էլ չես ամանչում ամեն։ Մարսը ոնց էր ասում, նամուսով հայկին։ Նամուսով նազանդ։ Ինչ-որ հատուկ ենդ մեքենաներ թողում են ներքև գնան, մարշրուտկա գնաց օրինակ։ Դե շտապ օգնության գնաց պարզա։ Իզուրտեղը խցանում են ստեղ։ Չէ, երկար է, 23 վայրկյան ինչ-որ, կարող է փոխել են։ Գնամ տեղեկանամ հետ, տեղեկից։ Այս աստեղից ենց։ Ուրեմն, ինչ-որ կարանք իմացանք ոստիկանայլ, ավել չասեց։ Ասեց երթ, հա, ընդեղ ներքևից գալիս են, ցույց տվեց, մոտ 100 հոգանոց իր ասելով, ասեց երթը ինչի վերաբերալա, ասեց կալանավորված կնոջ համար, ասեց այդ ինչ կինա, ասեց այդ արդեն համացանցում կգտնեք, ասեցի համացանց չեմ մտնում, դու պատմի։ Ասեց 2 ժամ առաջ են զերպակալել, հոտվածը չգիտեմ ինչ հոտվածը, վերջ, անետ, դու համացանցի մարդ, հետ ոնց է չգիտես։ Ճիշտն ասած ես այդ նորությունները չեմ կարծում մեր մեջ ասած։ Հա, հասկացա, դու ընկերներիդ հետ ես զրուցում։ Վաճառողը մեր ծանոթն է, իրանից կարանք հարցնենք, կարողը գիտեինք մանրամասնությունները։ Հա։ Այո։ Փորձենք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, հարգելի ներսի։ Ողջույն։ Ողջույն ձեզ։ Լավ ենք։ Դուք լավ եք։ Մենք լավ ու լավ ենք։ Ամեն ինչ լավ է մեզ մոտ։ Ինչ է, ի՞նչ է պատահել։ Էս աղջիկը ինչի վրա է նստած։ Ես աղջիկը ինչի վրա։ Աղջիկը գարեջուրա վաճառում։ Չէ, ինչի վրա է նստած։ Աթոռ։ Աթոռը։ Հա, ես ուրիշ բան մտածեցի։ Ինչ է։ Գինես ենթադրեց, որ դուք հաստատ կիմանաք։ Ինչ կիմանամ։ Երթը ինչի համար է ու փողոցը ինչի։ Վայ, դուք էլ չգիտեք։ Բացարձակ։ Ասում են ներքևից երթ է գալի։ Կալանավոր է, բայց ոստիկանը տենց ասեց, բայց էլ բան չասեց։ Ես չգիտեմ։ Դուք էլ չգիտեք։ Ես մեղ կանգնած եմ, դե ասեք իմանամ, դուք եք գալի։ Չէ, մենք էլ չգիտենք։ Անահիտ ջան, դու ես գալիս, Անահիտ ջան, Թորնիկս էլ Անահիտ։ Թորնուհիս։ Էլի նկարանում եք։ Չէ։ Հա, էլի նկարում եք, լավ։ Աշխատեք, ձեր աշխատանքն էլ դա է։ Դե ձեր գործերին հաջողություն։ Շնորհակալ եմ, առողջ եղեք։ Դուք էլ։ Միշտ իրար լավ տեսնենք։ Անայքա։ Ճիշտ ասում, միշտ իրար լավ տեսնենք։ Ես ի՞նչ դատարկ է սրճարանը։
Նիկոլն էլ հիվանդացել է։ Բա ուր է ցույց տվեց, ասեց այն է գալիս են։ Լավ, գնանք հետ անայդ։ Արդեն կարմիր է։ Ինչ արեց է տաքսիկը։ Ոտքով խպեց մեքենայի։ Ես որ չհասցրեցինք, երևի ճիշտ էր ներքև իջնեինք։ Այս մի րոպե պետք է սպասենք անհետ էլ։ Այս վտանգավոր թիմ է հավաքվել։ Հեղավ։ Չէ, դրոլիկով էլ է, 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 բայց ես սրանք բան են է, արտասամանց են, որ խպեն չես էլ կարա հետները զրուցես։ Հայր ջան, կարան նորմալ վար են, տեսնում ես ինչ ձեր են վարում։ Տխուրը։ Շատ, տխուրը ու շատ սարսափելի վախենալ։ Բողոսներն էլ լավ չգիտեն էլի, որ դե ինչքան մարդ է սպասվում։ Ուժս։ Մեր ժանային տեսանք ու ես հիշեցի, որ եթե ուզում եք ձեր երեխաները հայերեն սովորեն արտասահմանում, գրվեք Ժաննայի ալիքին, միացնում եք երեկոյան քնելուց, օրինակ, շատ հարմար է, որտեղ նայելու բան չկա, ուղղակի լսել։ Հետաքրքիր բան ստացվեց, երեկ բացում եմ Facebook-ը, տեսնում եմ Էվելինա Դանիելյանը գրել է, որ իր աղջիկը վերջապես որոշեց հայերեն սովորի, մի քանի լեզու սովորել էր, չիներեն, կարծեմ անգլերեն, հիմա հայերեն լավ սովորի։ Ինչ կարող եք խորհուրդ տալ, որ սկզբից չիներեն է սովորում, հետո հայերեն, հա՞։ Դե հիմա տենց է, երեխեն որոշել է, ավելի լավ ուշ քան թե երբեք, ճիշտ չի։ Մի խոսքով ասում եմ, ինչ կարող եք խորհուրդ տալ, որ ինչ ոնց սովորի երեխան, այնտեղ մի քանի հոգի ինչ խորհուրդներ էին տալիս։ Հա, նրանց Թոխաճյանին սպանը խորհուրդ տվեցին, են տարերը, որ սովորացնում են։ Ես ասեցի Ժաննայի բան է գրեմ էլի, Սուլտանտա, ալիքը, այո։ Այո։ Մեկ է տեսնեմ, դու տակը գրել ես։ Իմիջալուց ինքը պատասխանել էր, ինչ էր պատասխանել։ Պատասխանել էր, որ դա հենց այն է, ինչ որ ես փնտրում էի։ Ահա, տենում եք, հայր, Էվելինա Դանիելյանը հենց այդ էր փնտրում։ Իսկ Էվելինա ջան, եթե ես ձեզ չասեմ, դուք չեք գտնի։ Կոչվում է ալիքը, արի լսի։ Ոնդեղ արդեն լիքը հեքիաթներ է հավաքվել։ Նենց որ կարծում եմ երեխան հաճույքով կլսի քնելուց առաջ։ Դե չմոռանաք, գրվեք, եթե փոքր երեխաներ ունեք, թոռներ, երեխաներ, արի լսի, Ժաննա Հովակիմյան, պրոֆեսիոնալ լավ կարդում է։ Այո, շատ լավ դիկցիա ունի, շատ լավ արտասանություն։ Այո, պարզ նենց էլի, ոչ արագ, ոչ թույլ տալով ինչ-որ բանկերը, շատ լավ է։ Դա մի տարի հետո ձեր երեխան Ժաննայի նման լավ մաքուր հայերեն կխոսա։ Այս որ վախտին լսեի, հիմա ակին լավ կխոսեի։ Դե գնանք նստենք մեր մեքենան։ Արի մի հատ էլ էստեղ դիպչենք հրապարակը ու փորձենք են։ Իմիջալուց ոստիկանները ասեցին, որ այդ միտինգավորները հրապարակից
Ամիրյանով, Մաշտոցով գալիս են ազատության հրապարակ. Բայց այնց էլ ոչ մեկը չխոստովանվեց, այդ ինչ պատմություն էր կնոջ հետ կապված. Հա, ունեն ձերբակալել և ինչու համար. Գիտես, ինձ թվում ա ոստիկաններին չի կարելի քաղաքական թեմաներով խոսալ, էլի։ Ինքը շատ կոռեկտ ասեց, ասեց դեռ մեղադրանք չեն ներկայացրել։ Ձգողականություն։ Ձգողականություն, զգողականություն կարծում եմ։ Ծիժեն։ Շարաֆյան, անայդ, ընդը վերևը գրացա, վերևը միրոպե անջատեմ։ Ես պատմեմ ինչ-որ տեսա, Վ. Շարաֆյան, համաշխարհային պրեմիերա, բալետա, 27:05-ին։ Ձայները գալիս են, չէ՞ արդեն։ Հա, բղավում են ինչ-որ բան։ Միտինգավորների։ Դժվար այս վարդերը բղավի, ինչ է անեն։ Հա, իրանք են, ազատություն են ասում։ Բայց այդ մի բանը ոստիկանը ասեց, մի 100 հոգի մարդ են։ Նշո՞վ է հեքիաթը ինչ-որ կողքում։ Սաղ ճանապարհը ազատել ինչ են սենց դանդաղ գալի ժողովուրդը։ Ու հելա մի հատ են թուպը նայի։ Լուրջ թուպը է, սա մոտենանք։ Ու սա փակել են, տես, շկալագնիցը։ Արդեն շատ երկար ժամանակա որ փակել։ Այն վերևն է սաղ ջարդուխ տեղացա ինչ-որ։ Այն անգամ մենք ներսից նայեցինք, ընդհանրեցինք, որ ուղղակի վերանորոգում են, բայց փաստորեն փակած է։ Հասարած մոտ ինչ-որ ժամկետ կար ոնց որ։ Այո։ Այն անգամ ասեցին թաղապետը, չհավատացինք, բայց ոնց որ ճիշտ դուս եկավ։ Ինչ գեղեցիկ աստեղ, Աստվածին։ Անցել տարի չկար եմ իրեն։ Արի ինտեղ ա։ Ես թուպը չկար անցել տարի։ Լավն ա։ Բայց պալմաները ինչ-որ լավ չեն իրանց տուն, տես դեղնել են։ Իմ կողմից արդեն չորացել է։ Կարող ա պալմաների համար հիմա ձմեռ ա գալի։ Իրանց բիոռիթմով իրականում բույսը պետք է իրակլիմայական պայմաններում աճի։ Իրականում մարդուն էլ չի խանգարի։ Այո։ Մարսրանք եկան ստեղ։ Եկան ստեղ, այ մարդ։ Անայդ գնա նստի, մինչև անցնեմ։ Անցան ոնց որ, հա, քչացել են, ինչ որ բաժանվել էին երևի։ Այս կաֆեն էլ վերացնեին, էլի, այսա շատ է քչացնում տեսքը այգում։ Բայց սա բույսերը լավ իրանցն է։ Կհավաքեք կտանեն։ Չգիտեմ, բայց ոնց որ ճաշարան լինի, ոչ թե ինչ որ ույուտն է կաֆե։ Ոչ իմանցա, նարմեն, մենք ոնց էլ պտտվեցինք, չհանդիպեցինք։ Բայց ասաց օպերայի բակ են գալու։
դու ինչ ասես, պետք է ձայներով գնալ, ոչ թե հավատալ ինչ ու ասաս։ Ես ձեսանտնիկները հես են, չէ, պակասել են հաստատ, ընդը շատ է իմ։ Են են, անայիտ գնում են։ Դեպա ես կեզ աստում պետք էլ ձայների վրա դուրս գալ։ Բայց չհասկացա, փողոցի են մասն են ազատ է, իրանք ես մասով են գնում։ Ինչի չես հասկանում։ Բայց տպավորությունը ոնց որ հատուկ ուզում են երթևեկությունը խանգարած լինեն։ Այն կողմը լրիվ ազատել են մեքենաներից, իրանք այս կողմով են գնում։ Ինչի հեչ պարշի։ Անայ, դեթե Ֆրանսիայի հրապարակը վերցնեն, մենք կմնանք ստեղ։ Արի հիմա մի ես ստեղ նստեմ, ես հոգնեցի արդեն, դու գնամ այդ հետաքրքրվի, մանրամասնությունները իմացի։ Բայց դուր։ Լավ, նստի գնամ։ Ու արդեն գուշանամ, որ շատ չի երկար։ Հա, միտինգից եկողներ կային, հարցրեցի։ Արդեն ահագին բան գիտեմ, բայց հայր, ես հետ գնամ մեքենայի մեջ, որտեվ միտինգավորները ասեցին, որ Ֆրանսիայի հրապարակն են զբաղացնում, իսկ այդ նշանակում է ուժեղ խցանում ու մենք կարանք ուշանանք։ Չկան, անեի, ստեղից էլ գնացին։ Հա, հենա, գնում են դեպի Մատենադարը։ Արի ստեղից չեմ կարա, թեք մենք ձախ բավրամում։ Չէ, հենց հետա վատ է, էլ է, չեմ կարա, Սարյան ամեզ պետ կարան չէ։ Բայց իմ էլ ստեղ ավա, ասպասորի խությանում։ Աշտոց բողոտայի լայենք, թեքվում ենք Մոսկովան, ոչ ստեղ հայտնվեցինք չեմ կարա պատմեմ, սաղ պագեր մի դերբ նկանք հասենք ստեղ, հիմա Մոսկովանով գնանք, ուրեմն անայդ, ասեցին, Գայան է, ազատամարտիկի մայրա, մեքենայով գնում էր, ոնց պատմեցին, տենց էլ պատմեն։ Մեքենայով գնում էր Գայանեն, տեսավ Նիկոլի տղային, Աշոտ էր ոնց էր անուն ասուցին։ Կանգնեց, ասեց նստի մեքենա, գնանք Եռաբլուր, նստեց, գնացին։ Հետո ճանապարհի կեսին այդ Աշոտը իրան մեքենայից քցեց դուրս։ Ու այս կնոջը, չնայած ասեցին Աշոտը ախրանայով էր, բանով էր, թե ախրանան հետը նստեց մեքենա, թե չնստեց չգիտեմ, իրան քցեց դուրս, այս Գայանեին բռնեցին, զերպակալեցին, ոչմ ովքեր պատմում էին, ինձ ինտելիգենտ կանայք են, ասեցին սարկած գործը, հատուկ այդ տղան նստել է, քցել է իրան մեքենայից, մի քիչ լավ չեմ պատկերացնում, դե այդ բաներում գիտես, այդ պատմություններում տրամաբանություն առանձնապես մանամած սկզբի ժամանակ ոչ մեկին չի հետաքրքրել։ Բա ինչի ա նստել այդ վախտի, եթե հետո իրան դուրս ա գցել։ Անայդ հարցեր մի դուր, հա, մենակ… Դե հենց այդ տրամաբանության մասին ա խոսքը, էլի, ոչ մի տրամաբանություն չկա։ Չէ, եթե այդ հատուկ սարքել են Գայանեի վրա, նստել ա, որ սարկածը սարքի։ Մի խոսքով հիմա զերպակալված ա, երևի դատ պետք ա գնա, այս ժողովրդը գոռում ա ազատություն Գայանեին։ Հա, ես դա կարդացել եմ բանում, Ֆեյսբուքում, բայց ոչ մանրամասը։ Դեպ կնորը եպ ես կարդացել։ Երիկ։ Հա, կարդացել ես։ Կարդացել եմ, որ Նիկո բանի, Փաշինյանի տղայի վրա բան ա եղել։ Մահապորձ։ Մահապորձ ա եղել, այո։
Եվ դա հաստատելա Ministerstvo Justitsii, թե դատական, в общем. Կարոչի, հա, դատական գործ է լինելու, բացվել։ Լավ, в общем, сейчас հաստատված փաստա։ Այդպես։ Ուսկովյան որտեղ չնի, ես քեզ կիչացնեմ, հա, ես կգնամ տեղ գտնելու։ Դու հեռախոսից զանգը միացրու, որ հետո ես գտնեմ, որտեղ ես դու։ Թումանյանի տուն թանգարանն է աջից ու արդեն Սարյան փողոցը կգնի։ Ոնց եմ կարոտել անայդ։ Ես ինչ կան ժողովորդ կա Թումանյանի թանգարանում, շատ եմ։ Կարծեմ երեկ թե երեկ չարաչուրը միջազգային թանգարանների օրն է եղել։ Ոնց են գիշեր է թանգարանները։ Գիշեր չէր գրած, գրած էր Վսիմիրնի ձին մուզեը։ Գիշերը հետաքրքիր էր։ Հա, ամբողջը մայքը հենց այդ դրա մեջ էր, չէ՞ որ երեկոյանը ամեն ինչը կատարվել։ Լավ, ստեղ սա խցանում է, անջատեմ ոչ մի հետաքրքիր բան չկա։ Գնանք խաչմերուկ հրաժեշտ տանք անեիդ, ու գնանք մեր գործերով։ Հատ էլ Թամանյանը կակրաստենանք ես ինչ։ Թումանյան։ Վայ, Թումանյանը։ Տեսնենք։ Ովքեր են, ինչեր են։ Երևի էքսկուրսիա է, Թումբա եկեք։ Հա։ Կարո՞ղ է իրոք այսօրա թանգարանների օրը։ Այնտեղ Մոսկովյանը, ստեղ Թումանյանի թանգարանը։ Թումանյան չասեց։ Լավ մնաք, հայր ջան։ Ստեսցուն ձեզ։ Առողջ լինեք։ Խաղաղություն լինի։ Այո, խաղաղություն լինի։ Եվ ստեսցուն ձեզ։ Ես էլ Թումանյան փողոցը։